Եկեղեցին այսքանից հետո Նիկոլին ասեց. «Նիկոլ ջան, դու արի»։ Բագրատ Սրբազանին չհրավիրեց, լիքը մարդու չհրավիրեցին, որտեւ Նիկոլն էր գալու։ Եկեղեցին փաստացի իր դռները բացեց Նիկոլի առաջ, ախպեր։ Փաստացի ասեց՝ հարց չկա, բրատ։ Դե հիմա դու անում ես, մենք մեր ատվետ։ Հիմա արդեն Նիկոլը 100% համոզված է, որ եկեղեցու վրա բան չկա, Ադրբեջանից մի թեթև կայծը տվին, Փաշազադե խոսաց, ինքն է ջոկեց, որ էսա մեկը ստորագրելու է, էս ընտրություններով գալու է, կրելու է, նորից ինքն իշխանության է մնալու, իրա խածելկեն ու պատկերացումն է, որը նորմալ է, որ ինքն է տուն, ես վստահ եմ, որ տես չի լինելու, ինքը չի հաղթելու, ինքը չի մնալու, բայց ինքը սենց է պատկերացնում, որովհետև ինքը ուրիշ տարբերակ չունի։ Մտածեց, ախպեր ջան, հենա, էսա գալու են հիմա էլ կրոնական փոքրամասնությունների թեմա ալնելու, եկեղեցին է սենց, հա, ախպեր, հենա ինչ ասես ասում եմ, ինչ ասես անում եմ, իրանք է փոխանակ ինձ պատասխանեն, ոչ ուզում են պատասխանեն, ոչ բան, հակառակը կանչում են, ասում են, արի մասնակցի ես վերաօծմանը, սա աղեն հոտի մոտ, որը որ ինձ ատում է, զզվում է ինձնից, եկեղեցին թուլացել է իրան կանչելով, դա էլ է փաստ։ Էնա ինչ անեմ, ախպեր ջան, սպասի հələ։ Արքեպիսկոպոս, տոլի, եպիսկոպոս գնա քերուտ կնգան դոմփի։